Իրավ ողջունում եմ ձեզ իմ շատ սիրելի բաժանորդներ ջան։ Այսօր միասին պատրաստելու ենք շատ հասարակ, ես կասի, եւ հեշտ պատրաստման մեջ զեբրա ենք պատրաստելու։ Եվ ուրեմն սկսենք պատրաստել։ Ինձ մոտ արդեն պատրաստ են բոլոր բաղադրիչները։ Տարայի մեջ կկոտրենք 4 ծու, ինձ մոտ խոշոր չէ ծու։ Ձվի վրա ավելացնում եմ վանիլին, վանիլային շաքարավազ, ինչպես նաև շաքարավազ։ Բաղադրիչների հստակ չափաբաժինը տեսանյութի ներքևի հատվածում, պարզապես դիպչեք տեսանյութի անվանմանը, կբացվի ամբողջ բաղադրիչների քանակը։ Հիմա այս ամենը մի լավ կհարեմ, որից հետո կշարունակենք։ Եվ ուրեմն կապ չունի, թե ինչ ենք պատրաստում սիրելնես, ձուն պարտադիր է այսպես լավ հարել, որպիսի հնարավորինս ջերմակի փրփրի, դա միշտ է լավ է խմորի վրա, նամանավան բիսկվիտային խմորի համար։ Ուրեմն այստեղ ավելացնում եմ թթվասեր կամ մածուն, նայած թե ինչ ունեք ձեռքի տակ, ինչպես նաև ավելացնում եմ բուսայուղ։ Եթե չեք ուզում օգտագործել բուսայուղ, ի դեպ արևածաղկի բուսայուղ է, անհամար մոտ, ուրեմն ավելացնում եք կարակ կամ մարգարին, ոչ մի խնդիր։ Նորից հարում եմ։ Հիմա մեզ մնում է ավելացնել 4 բաղադրիչները։ Արյուրը ինձ մոտ արդեն նախապես մաղած է, սիրելիներս, դուք կարող եք մաղել հենց խմորի մեջ։ Անմիջապես ալյուրի վրա ավելացնում եմ փխրեցուցիչ, իմ դեպքում դուք կարող եք ավելացնել սոդա, ուրեմն փխրեցուցիչ 2 թեյի գդալ, սոդա 1 թեյի գդալ առանց բլրակի։ Արագ հարում ենք սիրելիներս, եւ խմորը կարելի ասել պատրաստ է։ Եվ ի դեպ, երբ որ արդեն ավելացնում ենք ալյուր, էլ երկար չենք հարում, ուղղակի արագ, որպեսզի ալյուրը լուծվի եւ վերջ։ Այսքան մի բան, թեթև խմոր ունենք, ալյուրը պետք չէ չարաշահել բիսկվիտային խմորների մեջ, որպեսզի թեթև փափլիկ ստացվի։ Հավասար բաժանում եմ խմորը 2 մասի, 2 միանման տարա եմ վերցրել, որպեսզի իրոք հավասար ստացվի, որ զեբրան էլ գեղեցիկ ստացվի։ Մորներից մեկի մեջ ավելացնում ենք 1 ճաշի գդալ կակաո, եւ այսպես մաղելով ենք ավելացնում, գիտեք, կակաոն միշտ գնդված է։ Եվ հիմա տեսեք, քանի որ կակաո ավելացրեցինք եւ բաղադրատոմսներ դա պահանջում, սիրելիներս, բնականաբար այս խմորը ավելի պինդ է մեզ մոտ, քան թե սա, որպեսզի զանգվածները հավասարվեն, մենք այս խմորի մեջ ավելացնում ենք երման ջուր կամ կաթ։ Եվս մեկ անգամ արագ հարում ենք։ Ահա տեսեք խմորների թանձրությունը, սիրելիներս։ Գնացինք առաջ։ Հիմա վերցրել եմ այստեղ տապակ, որի մեջ փրել եմ յուղաթուղթ, տապակի տրամագիծն է 30 սանտիմետր։ Սկզբում դնում եմ սպիտակ խմոր, այսպես 1 ճաշի գդալ կենտրոնը, դե քանի որ զեբրա ենք պատրաստում, բնական է, որ հենց զեբրայի տեսք պետք է տանք։ Ահա 1 ճաշի գդալ սրանից, 1 ճաշի գդալ էլ մուգ խմորից, պարզապես կենտրոնում, միշտ կենտրոնում։ Ես ասել նկարահանում, ասում է հիմա Ազաջան, եթե խմորը մի կողմի վրա ավելի շատ է այսպես գնում հաստությունը, ինչ պետք է անես։ Մենք ինքներս ենք օգնելու, որ այսպես խմորը, տեսեք, ահա պետք է տարածվում է, եւ զեբրան էլ հետը տարածվում է, թեթև այսպես օգնում ենք
Շատ բարի։ Մուկ գույնով ավարտեցինք։ Հիմա նորից այսպես նայում եմ, որտեղ է շատ խմորը, այսպես տարածում եմ զգուշորեն, որ ամենտեղ հավասար շերտ ունենանք։ Այս տարածելու շնորհիվ էլ զեբրան էլ ավելի զեբրա է դառնում, երբ որ կտրում ենք։ Եվ վերջ։ Հիմա մի բան էլ կարող եք փայտիկի շնորհի ոգնությամբ այսպես գծեր անել, որպեսզի զեբրան ծաղիկի տեսք ստանա, բայց ես այդ գծերը չեմ սիրում, քանի որ զեբրան այսպես պետք է լինեն իր ծաղիկ։ Վերջ, ուղարկում եմ նախորոք տաքացած կլինի արդեն մոտ կես ժամը տաքանում է ջեռոցը, 180 կամ 200 աստիճանի ներքո, թխենք, վերադառնանք։ Սիրելնես, անցել է մոտ 35 րոպե, ստուգում ենք այսպես, 4 է դուրս գալիս չոփը, ուրեմն պատրաստ է, անջատում ենք։ Կարելի է ասել մի փոքր սարճել է մեր զեբրան, հիմա այսպես կողքերից փորձեմ ազատել, թեպետ չի էլ կպել, հեռացնեմ թուղթը։ Այս դուք կսպասեք, որ սարճի սիրելնես, քանի որ երբ որ տաք են կտրում, մեջի խոնավությունը գոլոշի անում է և խմորեղենը չորանում է, միայն այդ պատճառով։ Կտրենք, տեսնենք ինչ ենք ստացել։ Այսպիսի շքեղ փոփլիկ բարձր և հասարակ բիսկվիտ այսօր միասին պատրաստեցինք սիրելնես։ Հուսով եմ ձեզ հավեսի գցեցի, դուք էլ կպատրաստեք, չէ որ վերհիշեցիք ինձ հետ միասին այս բաղադրատոմսը։ Հիմա ցույց տամ ինչքան լավն է, ինչքան փափուկ է, ճիշտ ասած երևի նկատել եք, որ իմ մոտ բիսկվիտները կակաոյով կամ խմորները միշտ մուք են ստացվում, բայց մոռացել էի, որ այսօրվա կակաոն երեխաների համար նախատեսված կակաո էր և ավելացրեցի, ինչև է, գույնը կարծում եմ համի հետ բոլորովին կապ չունի, վերցրեք մուկ տեսակի կակաո և միշտ ավելացրեք ջուր կակաոյով բաժնի մեջ, կզգաք տարբերությունը։ Փափուկ, անչափ փափուկ, այ հենց այդ տեղ է տարբերությունը, հալվում է բերանում, այսպիսի փափլիկ, նուրբ, խմորում է։ Այսքանը սիրելները, շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք, հյուրընկալվել էիք իմ մալիք, որ այդքան դրական խոսքեր եք ինձ ուղում, անչափ շնորհակալ եմ, մինչ նոր համեղ հանդիպումներ։